Մենք չենք քննարկում վեկտոր փոխելու հարցը, մենք քննարկում ենք ինչ անենք, որ նվազեցնենք վտանգները, որոնք որ Հայաստանի Հանրապետությունը կարող է սպառնալ։ Հապկի դիտարկումը։ Չէ, նման որոշում չկա, նման որոշում կայացած չի։ Բայց ինչու է վարչապետը չկայացնում։ Դե որևիցե մեկը չեմ բացառում, մեր հանրությունն էլ է դրա մասին խոսում, եւ մեր հանրությունը մշտապես կարելի ասել այդ պահանջն է մեզ ներկայացնում։ Նույնիսկ լրագրողներն են հարցնում, ասում են, բայց ինչի եք շարունակում, ինչ եք անում։ Եթե որոշումը կայացված չէ, ինչու վարչապետը չի բացառում, դա կարող է խնդիրներ ստեղծել Հայաստանի հետ ավելյալ լարվածություն։ Լսեք, անկեղծ ասած չգիտեմ արդեն ինչ խնդիր պետք է ստեղծի, չգիտեմ, հարցակվի մեր վրա, սանկցիաներ կիրառի, արդեն ինչ պետք է անի, ասենք մենք պաշտպանության կարիք ունենք, թե Լեռնային Ղարաբաղի մասին եմ խոսում, թե Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մասին, բայց մեկ տասնյակից ավել դրվակներով ակնհայտ դարձավ, որ մեր դաշնակիցը մեզ չի օգնում։ Չի օգնում, հիմա չեն օգնում։ Չեն էլ ասում, որ չեն օգնելու, գոնե ասեն չեն օգնելու։ Չեն օգնում, տենց չեն օգնում։ Ասում են, դե լավ, տեսնենք, մտածենք, հասկանանք, բայց մեր երկիրը եւ մեր մարդիկ անսահման չեն և անծայրածիր չեն, և մենք այդքան ռեսուրս չունենք, հա, որպեսզի մեր երեխաների, մեր տղաների հաշվին և մեր երկրի սահմանների հաշվին սպասենք, թե մեզ մեր դաշնակիցը, որը որ դաշնակիցը թե հապկով, թե ուղիղ պայմանագրով երբ է օգնելու։ Հա, հետո շուր են գալի, ասում են, այ դուք էսի չարեցիք, դրա համար չօգնեցինք, իսկ ուր են իրենց շահերը, իսկ ուր են դաշնակցական պարտավորությունները, միշտ դաշնակցական պարտավորությունները, որովիցե մեկնաբանությամբ իրենց վրայից, այսպես ասած, գցելով չէ, գցում են իրենց վրայից պարտավորությունները, մեր ոչ բարեդրացական արձագանք, ոչ բարեդրացական քայլ, եւ այլ։ Պարոն Սիմոյան, այնուհանդերձ ընդդիմությունը մտահոգություն ունի, որ այլընտրանքները, այսպես ասած, նույն ՀԱՊԿ-ի, նույն 102-րդ ռազմաբազայի, նույն սահմանապահների, որոնք օրինակ հայ-թուրքական սահմանին են կանգնած, ստեղծված չեն, եվրոպական ներկայությունը նրանք բավարար չեն համարում։ Դուք մտածում, ես չեմ տանում ընդդիմությունը, այդպեսի կարծիքի հայտնում։ Դուք այլընտրանքը կարծում եք, որ բավարար է։ Երկար եք հարցը տալիս, թող տվեք պատասխանեմ։ Դուք ուրիշ տեղ եք տանում եւ մեր ընդդիմությունը նույնպես ուրիշ տեղ է տանում։ Մենք իհարկե մտահոգված ենք եւ նախ որովհետեւ մեկ ռազմաբազայի մասին չի խոսում, մենք դրա մասին չենք խոսել։ Ահա, իհարկե մտահոգված ենք, բայց մեր համար ակնհայտ է, որ այս անվտանգային համակարգը չի գործում։ Այսինքն, այլ ինչ պետք է լինի, որ մենք հասկանանք, որ այս անվտանգային համակարգը չի գործում տարբեր արդարացումներով։ Դուք սենց արեցիք, մենք սենց արեցինք, մենք զբաղված էինք Ուկրաինայում, դուք զանգեցիք, զանգին չհասցրեցի պատասխանը։ Չի գործում։ Արցախը տեսակ ինչ եղավ։ Խաղապահների վիճակը տեսակ ինչ, Խծաբերդը տեսակ ինչ եղավ, Հին Թաղերը տեսանք ինչ եղավ, Սևլիճը տեսանք ինչ եղավ, Ջերմուկը տեսանք ինչ եղավ, Գերիները տեսանք ինչ եղավ։ Քանի սենց օրինակ բերեմ, այսինքն մեր ռեսուրսը մարդկային, քաղաքական, պետական անսահմանափակ չի, այլ ինչ պետք է լինի, Լաչինի միջանցքը տեսանք ինչ եղավ, որ մի օրինակը բերեմ։ Բայց անվտանգային այլընտրանք, տեսեք, անվտանգային այլընտրանքը Հայաստանի Հանրապետության կարծիքով բոլոր հնարավոր միջոցները օգտագործելն է, նաև փորձ անել, ճիշտ է, անհույս փորձ անել, բայց փորձ անել ՀԱՊԿ-ին ինչ որ ձևով վերակենդանացնել։ Ակնհայտ է, որ այս մի համակարգը չի գործում։ Հիմա մենք փորձում ենք զենք գնել բոլոր հնարավոր տեղերից մեր պետությունը պաշտպանելու համար։ Հիմա եթե դա ինչ-որ մի անվտանգային համակարգին խանգարում է, դա իրենց խնդիրն է։ Իրենք իրենց պարտավորությունները ակնհայտ է, որ չեն կատարի։ Եվ որևիցե քննարկում ենթադրենք ՆԱՏՕ-ի կամ որևիցե բանի մասին, չի եղել։ Մեր ներսում էլ նման քննարկում չի եղել։ Եվրամիությունը ռազմական դաշինք դառնա։ Միանշանակ մենք պատրաստ ենք ու շարժվելու ենք այն ուղղությամբ, որը որ մեզ առավել անվտանգություն կապահովի, եւ այսօր ժողովրդավարությունը, ժողովրդավար երկիր լինելը մեր անվտանգային, կարելի ասել, ամենամեծ համակարգն է, որովհետեւ աշխարհը հիմա բաժանվել է երկու մասի։ Մի մասը այն մասն է, որը որ ասում է աշխարհակարգ գոյություն ունի եւ կանոններ գոյություն ունեն, օրինակ Ալմատայի հռչակագիրը ինչպես, օրինակ, հա։ Մի մասը ասում է ուժերի իրավունքն է գործում։ Մենք կարծում ենք, որ մեր անվտանգությունը դա
ժողովրդավար երկիր լինելն է, ժողովրդավար համակարգին համակարգի հետ առնվազն շատ սերտ աշխատելն է, դրանով փորձել ապ, որտեղ այն մենք չենք կարող մեզ թույլ տալ, որտեղ ոչ Թուրքիայից, ոչ Ադրբեջանից, մենք ասենց ժողովրդական լեզվով խոսում ենք, էլի ոչ թե քաղաքական, մենք ավելի ուժեղ չենք, ֆիզիկապես մենք ավելի ուժեղ չենք, մենք չենք կարող դիմակայել, առավել եւս, երբ որ դաշնակից է, որը որ մեզ պետք է պաշտպաներ, լավագույն դեպքում մեզ չի պաշտպանում, եթե ոչ համատեղ ինչ-որ գործընթացի մեջ գտնվում, ես վստահ եմ, որ համատեղ գործընթաց կա ու շատ վաղուց, եւ վստահ եմ, որ Ուկրաինայի պատերազմը սկսվել է Լեռնային Ղարաբաղի պատերազմով, այստեղ պետք է այլընտրանքային ճանապարհ ստանալ հնարավոր պատժամիջոցներից խուսափելու համար, ինչը հիմա արվում է, ինչպես օրինակ ռուսական գազը հիմա Ադրբեջանը վաճառում է Եվրոպային իր խողովակներով, դա փաստ է, դա իմ հնարածը չէ։ Պայմանավորված էր, պան Սիմոնյան, Ադրբեջան, Ռուսաստան այդ պատերազմը, դուք պայմանավորվածության մասին եք ակնարկում։ Ես չեմ բացառում, որ նման պայմանավորվածություն գոյություն է ունեցել, ես դա չեմ բացառում, որովհետև երբ որ փաստերը համադրում ես, հասկանում ես, որ ամբողջը փոխկապված էր, նույնիսկ ես կարող եմ ասեմ, որ Սիրիայից է սկսվել ռուս-թուրքական բախումը Սիրիայում, հիշում եք, ինքնաթիռ խփեցին, լարվածություն եղավ, հետո տեղափոխվեց մեր տարածաշրջան, հորս կատարվեց այս տարածաշրջանում ապահովել ստաբիլություն, օղակցել երկու երկրների վզին, թե Ադրբեջանի, թե Հայաստանի վրա, բայց պլանները խախտվեցին, Թուրքիան ներս մտավ, չեմ բացառում, որ Թուրքիայի հետ աղել այդ պայմանավորվածությունը, չեմ բացառում, իհարկե չեմ բացառում, եւ չպետք է որևիցե մեկը զարմանա, որ Հայաստանը փորձում է իր անկախությունը պահպանել, ու այդ ամբողջ պլանի մեջ ներս մտավ հայ ժողովուրդը, որը 2021 թվականին ընտրեց այն իշխանությունը, որը պետք էր հեռանար, որպեսզի գար մի նոր իշխանություն, որ մենք անդամագրվենք միութենական պետությանը։ Այս պահին էլ մտահոգությունն է, որ հնարավոր է պայմանավորված էլի էսկալացիա լինի, դրա համար է դուք անվտանգային ես խնդիրները բարձրացնում։ Այո, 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 դուք մտահոգված չեք, իհարկե մտահոգված եք, մեր ամենամեծ մտահոգությունը, թե որտեղից է հարվածը լինելու, եւ ակնհայտ է, որ այդ հարվածը արվում է Ադրբեջանի ձեռքերով, եւ ուղղված է մեր ինքնիշխանության դեմ, եւ ասում եմ, հայ ժողովուրդը 2021 թվականին, դուք չեք պատկերացնում ինչ արեց, աշխարհակաղակական հարց է լուծել հայ ժողովուրդը 2021 թվականին իր ընտրությամբ, չգիտակցելով միգուցե, միգուցե գիտակցելով ինչ որտեղ մեծ աշխարհակաղակական պլանա տապալում, Հայաստանը դարձնել, Հայաստանը դարձնել Ռուսաստան, Բելարուս միութենական պետության անդամ, սա է մեծ պլանը։ Հայաստանի պաշտոնապես եղել է այդպես արել։ Չէ, այտենց չեն անում, հարգելի լրագրող, այտենց չեն անում, այնպիսի իրավիճակ են ստեղծում, որպիսի այսպես ասած նոր եկած իշխանություն ասի, դե նախկինները, այսինքն մենք այս պարագայում, այդ ընտրության վերքում նախկիններն են մեղավոր, եւ այլևս անվտանգային որովիցե լուծում չկա, քան դառնալ Ռուսաստան, Բելարուս միութենական պետության մաս։